Որ բանի համար Ռուդոլֆի էֆիր հանեցիք ինձ, ասեցիք Համոյի հետ կամ Լևոնի հետ խես բատլ խաղում, ուրեմն դու էլ ես սենց կամ նենց, հիշեցի՞ր, Նոնա, ինձ։ Նոնա, տո դու ինչ խեռի գլուխ ես, որ մի հատ է եկել ես ըստե թփրտում ես, չգիտեմ ինչ խեռ ես ուտում։ Մարդու գիշերը քունեցիր, եկել ես ըստե իմի վեր ես թռնում գոմիկ մարդուտ, գոմիկ տղուտ հետ։ Ժողովուրդ, հələ մի վայրկյան մի հատ բան եմ ասում, էլի, մի հատ բան եմ ասում։ Գոմիկները եկել են ըստե վեր են թռնում։ Հələ մի րոպե, նուն։ Այ ագարկա, հենց մի նայ քանի հատ մոդեր ունեմ, տակից վրից նստած։ Հենց հիմա սկրին ես անում, որ որևիցե մեկը ընձի WhatsApp-ը, դաժե թույլ եմ տալի համարս ցույց տաս ստեղ։ Թույլ եմ տալիս, բարձրացիր, դիր նկարը վրեն, նկարը վրեն, որ ինձի մեկը բանա գրե, բանա ուղարկե, համար ես տվե, ես քու չորնի մեջ եմ, նորից է նայեցի, ու դու ինձի ինչ որ բան ես ասե։ Վատ ես դու, աղջիկ ջան, հա, հելի վերև ես դիր, մեծացնեմ այսենց էկրանը, դիր, ասա տեսեք, որ խաբում ա Լիլոն։ Հելի դիր։ Գժի Լիլո, կներես, էլի չասեմ կտարաքեմ։ Գժի թուղթը գոմիկ տղուտ կլիրի համար ա պետք։ Եղավ ագարկա։ Դու աբիժնիկ ես մնացել, որ չթողեցինք ծծցնենք քեզ։ Աննա, երևում է այդ ծծող բառը շատ ես սիրում, օրը քանի անգամ ես ծծում, էլ արի պրիզնատ։ Լսի, ինքը չի ծծում է, ղայշը կապում ա, մարդուն քունում ա, տղուն քունում ա։ Վայ օրը սարև։ Ինչա խնդում ա, ուրեմն ճիշտ ա, այ ագարկա։ Գոմիկների հավաքածու ա իրանց տունը։ Նունե, նունե, երեխա չեն կպնում ըստե вообще։ Երեխա Ասա, կարա կարխային խլեշ անեք։ Չէ, երեխա, լսի նունե, էսի մեֆիրն աստե երեխա գերեզման չխառնեք հանգարց։ Լիլո ջան, ես իրանք թո չասեմ բջի թուլա, ես է իրանց պատասխանը չտամ։ Ախպեր, ախպեր, ես իմ էֆիրի մեջ ոչ մեկին ուզում ա հալալ քուրս լինի, հալալ Էլենե, դուրը չի գալի, դավայ գերեզման ստից։ թույլ չեմ տալի։ Ոչ մեկ երեխա չկպնի։ Արա Նոնա, բայց ինչ ագարկա ես, կտերը կերա, լավ խաղից մեջ մտար, իբր թե ինձի բռնել են, այ տուֆտագար։ Աննա, Այ տես բենիդ մեջ եմ բոզություն արե, որ ասում ես հելա բոզեր։ Հա, այ Այ տենց իմ խաղի կտերը ուտես, մխկտաս։ Երեխեք ջան, Ֆետավալիս, որ ասում էր երեկ որ խոսային, երեկ ում որ ասում էր խոսային, ասեք ու բան արեք։ Իզուր մի, գիտեք ինչ, մարդիկ բրենդներից ու բաներից են տիպը խոսում բարձրակարգ։ Վայ, բրենդները կողքին Բարձրակարգություն մեջ։ եկեք մի գցեք, էլի մի հավա, իրանց նու կլասը մի խառնեք։ Աղջի Աննա, էշքան կլիր ես սիրում, վերջնի կլիր կլիր ես անում։ Էդի գիտես ինչից ա, այնքան իրան չեն քունե, աբիժնիկա մնացե։ Դե հա։ Մենակ ինքն ա քունում։ Էդի փաստորեն երկուսը մի տեղ ա, հա, համ շինվում ա, համ շինում ա։ Չէ, ինքը չի շինվում, դրա կարոտն ա մնացել, էդ եմ ասում, ինքն ա մենակ անում։ Որ խորանան կարող ա տրի վադնում էլ լինեն, երրորդը պրոստը լը գլխի չեն որնա։ Տեսար խաբելդ ինչ եղավ, ես քո համար մնացածը չեմ, է, տեսար քո խաբելդ ինչ եղավ։ Դուք թե չեք, ձեր հելակ։ Ո՞վ ա բարձրացել վերև։ Հելանք։ Ես չեմ անը։ Ո՞վ ա անծանոթ մարդ բարձրացրել։ Ես չեմ անը։ Խոսում եք։ Լեա, Լեա, խոսում եք։ Ակը չգիտեմ, մոդերատոր կա ժողովուրդ, եթե չեք ճանաչում մի հանեք։ Հա, ասма մատս կպավ։ Շպրտեք, շպրտեք, ներքև շպրտեք։ Տեսար Նոնա շառանելդ որն ա, որ ես տղեքի անուն եմ տվել։ Տեսար մնացածդ որն էր։ Տեսար ինչ կա, տեսար ինչ եղավ։ Թաթայի երգը դիր ու լսի, տեսար ինչ եղավ։ Տեսար ինչ եղավ։ Տեսար ինչ ելավ, ոնց նունեն քեզի կոխեց ծակը։ 50, հələ 50 եվրոյով Սարգիկյանի մեզ մարդու խաղը պայենք, չկարեցանք պայենք, 100 հոգով ընդից խաղ պայեք, որ ղրգի ապացույց ունենա, գժի հետ էլ երկու բառ խոսած, տարակ սարքիկ ապացույց, էդի ապացույց չի, էդի մեկ։ Երկրորդը, Ազիզ ջան, հələ դա մաշինա ա, ահա, բանը հասուլիկ, էդ ուզում էիր լավ մաշինա քշեիր, արդեն էնքան ես Հայաստանում կլիր կերել, մի հատ էլ ասում ա, աղջիկը մեռնես, լսի, Զենալյան, սաղ օրը քֆուրներով ինձնից բեթար խոսում ա, բայց դեռ ռոժը բացած ա իրա, ու գառլախ ձևով ա ինքը խոսում, չեմ ուզում համեմատեմ, մեր երեխա, հեր, մեր, կարոջը, սենց սաղ, սենց ա անում։ Դուք հասկանում եք, որ Հասմիկի երեխայի նկարները, որ դնում են, այդ երեխան գնում է դպրոց, ինչպես կընկճվի եւ այլն։ Աղջի, այ բերանդ խթեմ, նոնա, ես քո ագարկա բերանը ծծցնեմ, բա որ դեմքը բացում ա մերը, նստում խոսում ա, այդ երեխու դասարանցիքի մերերը չեն տենում, կամ երեխեքը չեն տենում, որ բերանը բացած շաղատա լինի, իմ դեմքը չեն տեսել, իմ դեմքը մարդիկ սենց մի քանի հոգի իմ հարազատները գիտեն, իմ կյանքը, իմ դեմքը, իմ տեսքը, իմ չափը, իմ ուժը, իմ քաշը։ Արա, բա դրել ես, ասում ես, Հասմիկի երեխեն, ժողովուրդ մեղք ա, տենում ա իրա նկարները, իրա Դե հա, մամայի բոզերը TikTok-ում սրբեր են դառել, սա մի ագարկա բոզի Աննա, նայ քեզ ինչ ա գրեմ, փաստորեն դու էլ մեջը կաս, լավ ա, լավ ա, լավդ քունվավ։ Ընտիրը, Լավդ մեզ ընտիր։ կքունեն իրեք ծակիցդ, Աննա ագարկա։ Լսի, Լիլո, էն օրը որ ասում էի, է, նեգրի Լիլոյի պահով։ լավ քունող իրա մոր պծից հələ չի ելե։ Լիլ, էն նեգրը որ ասում էի, փաստորեն Նոնան դրա կարիք ունի։ Աննա, մի հատ Նայ, նեգրի կլիր չգիտեմ, ուղարկեմ, սե լիքը անունով չեմ նեգր, ասում, ասավոր նայ։ չափի կլիր է սիրեմ։ Նայ, որ ասում ես լավդ քունվավ, դու իմ ընտանիքին ես կպնում։ Ընտանիքից ծծցնեմ մեծից փոքր, Աննայի տակ ով որ գտնվում ա, մեծից փոքր ընտանիքումը ծծցնեմ ես։ Էջովը տարի ժաշտան բերնիդ մեջտեղը, էջովը տարի, արի հելի վերև, տենամ ում լսի սենց սենց որ գրում եք, է, որ այ սենց փաստորեն դու էլ մեջը կաս, հա, խաղը պահել եմ Նունեի հետո, ագարկա, խաղ պահելու մեջը վատ բան կա, էն օրն է մի քանի հատ սրտիկ ու ծաղիկ, ասենք, եթե իմ իմացած մարդն ես, դոշիդ եմ շպրտել, ուրիշ, ուրիշ, ստեղը տենց համարյա մարդ չկա, որ ես գնացած խաղը պահացած չլնեմ իմ չափով, իմ հնարավորության չափով, թեկուզ լայքելով, էй, ագարկա, պուցս բերնիդ պադարկա։ Ժեխնոցը դու ես, սիկտիր էլի ստեյց, արա։ Ո՞վ ա գրել ժեխնոց, մի հատ Նա անուն է։ բոզի տա էր գրե փագի։ Ժեխը մերը տա քունեմ հորդ բերանը։ Դե եկեք, դուք եկեք մեզի քֆուր տվեք, մենք ձեզի խեր ենք ճամփենք, խեր ենք ճամփենք։ Արա, Նան, հələ էլ գաք այսենց վախներիցը տակից գրեք, էլ այ գանդոշկեք, հելեք վերև էլի մի հատ։ Հելեք Նանը վերև մի հատ չկա։ տեղներդ ասեք, ասե ասեք։ Արա, Նանը նա չկա։ կնիկը բոզավարի գրի, բա դուք արա տղա եք կոչում, դուք էլ այ գանդոշկեք։ Նոնը չկա, մի հատ հարց տամ էլի, երեկ էն որ զանգել էիր իբր թե ֆրանսերեն էր խոսում։ Էդ ով էր եկա Ա, էլի։ Զիվել մտնեն արա TikTok հարթակով սենց ավայ բաներ գրեք։ Խիստ կասկածում եմ թե դուք լավ տղա եք, Որս արագ խոսքի մարև մտնեք, կնիկը գրի կասես, հա էլի բերանը բաց ա, բա տղեն արա որ սենց բաներ գրի։ Ա, տո քունեմ իրանց տղա ասողի մոր լավի բերան, իրենց քաշող Դրանք անող գոմիկ լավ չեն, դրանք հետույքից դոնֆող են։ Ոզին ոզություն է ասնում։ Ասել եմ։ Էսա վայ էսի։ Լավազավարի ադվոկատ, մի հատ բան ասեմ էլի։ Այսօր անպայման մի հատ ընկերուհուդ կերթաս կասես, իրա բջի թուլին թո էթա ԴՆԹ-ի տեստանի, տենանք ով ա հերը արդյոք։ Ասել եմ, Ավայ մենակ սենց ավայ ասել եմ բաներ դուք գրեն էլեն էս էդ։ դեպուլատը ինչ ա, դեպուաբու, էս ինչ ա գրած, երեխեք, ով ա տենում, ասել եմ դուք բոզ, ասել եմ դուք բոզ եք։ Եթե մեզ ա վերաբերվում, դու էլ բոզի տղա ես։ Դու Արա մորիցդ լավ բոզ, այ բոզի տղա։ Լավ, հələ կայնեք, լավ, հələ սպասեք, հələ իրան բան ասեմ, էլի նայ, ասում ես դուք բոզ եք, բայց խի ենք բոզ, երեկ ճիշտ է մորդ ենք տարել քունը, հետո քուրդ է եկե մեզի միացել, բայց խի աղբեր ջան, ու քեզի փայ չենք տվել դրա համար ենք բոզ, ներող կրնես, մյուս անգամ եք ասենք արի մի հատ է դու մորդ քունի։ Երեխեք ջան, ես չեմ բլոկում, փակում եմ այդ կեղտոտ գրածները։ Թո չասեն էլի վախից բլոկեց։ Խաչիկ բարձրացել, Խաչիկ, բարև ձեզ։ Խաչիկ, добрый։ Բարև ձեզ։ Բարև, Բայց ես չգիտեմ ոնց բարձրացիք վերև ինձի, ես չիմացա ոնց բարձրացա վերև։ Որ Հեչ ջան։ մարդը քեզի չի Աշկիս լայքելում էր, լայքում էր։ Դու սխմել ես, լիֆտ, մենք է քեզի ընդունել ենք լիֆտ։ Ոչ մեկ է քեզի հավայի չի բարձրացրել, բարով ես եկել։ Ես լիֆտ չեմ սխմել։ Լիլ, աշկիս լայքելուց է։ Էդի լայքելուց, լայքելուց էլ ա շատ Կներեք, լիֆտ չեմ մատը կպնում։ սխմել։ Ոչինչ, առանց ներողության չես սխմել, ուզում ես իջնես Խաչիկ ջան, իջացնեմ։ Ա, տարբերվի, հələ մի հատ էլի վեր է, վեր է, բրատ, էլի։ Մի հատ ուզում եմ Նոնուչկա, ստե ես, էշ գզող։ Խաչիկ, Խաչիկ, Իջեցրա Լիլը։ մարդը Այո, լսում եմ ձեզ։ Իջացրեք Ինչ ա գրել։ Հələ կայնեք էլի, լես աղջիկա գրածել է, նայեք ինչ ա գրել։ Ասում եմ, միամիտ ա կպեց։ Նոնա, ստե մի հատ հրապարակեմ անունդ իսկական։ Ֆլորիկ, Աղջիկ։ Ֆլորիկ։ Հրապարակի, որ այդքան գրում ա, հրապարակեք։ Ֆլորիկ ա անունը, այսինքն Ֆլորիկ, Պլորիկ։ Ֆլորա, Ֆլորա, պուցիկդ ինչ կլորա։ Բայց Արա, հորս, արա, լավ սուս է։ Էսի երեխեք, էսի սաղ Ֆլորա անուններով մարդկանց չի վերաբերվում, էսի կոնկրետ մի հոգու ա վերաբերվում, պրոստը անունն ա տենց ասում ենք։ Հիմա ոնց որ ես մտնեմ, տենամ Լիլիթ անունով մեկին գրլում են, ես իմ վրա վեկալ եմ։ Ով որ իրա վրա 100%-ով ջան, էդի բոսիկներին ա վերաբերվում։ Ֆլորիկ Կուրժյանին ա Լավ, վերաբերվում։ Լիլ, հորս արա, աղբեր թարգեք։ Իա, խի ենք թարգե, կառուցել ենք արել, ինչ ենք արել, որ մի հատ է թարգենք։ Ըհը, Մոյա Անգելն եկա, վարի Մոյա Անգել ջան, դու էլ ես տիպ, արի, ձենիդ կարոտել եմ։ Արեսով ես երեխեն, հələ արի մի հատ հələ կայն էլի։ Հələ աղջիկ Արև Լուսի ջան, մի հատ անեկդոտ պատմի, մի քիչ ցվրվենք։ Բարև Լուս։ Ֆլորա, Ֆլորա, կսե իմը քոնից կլորա, իմը ցի։ Հոդա գալից պցիկից։ Լուսա մի սպանի։ Էդի բայց այդպես չի ասում, է։ Անեկդոտ է, извиняюсь, ребята, извиняюсь, извиняюсь, это анекдот։ Երեխեք, երեկ ես աղջիկներ, իմ մոտ անեկդոտներ էր պատմում, այնքան էշ չեն, որ չեն հասկանում անեկդոտը, ավել պակաս սկսել են գրելը։ Լսի, յախքդ գալիս է, գնա մորդ դոշին հետ տուր, Ребята, գանդոնը։ это анекдот, это анекдот։ Որ չեն գալի 5 հատ 6 հատ պատպիշիկով գրում են յախք։ Յախքը կողի հորդ բերանը։ Լավ, երբ որ Давай, այդպես է нахуй հոդա отсюда։ գալիս։ Լավ, երբ Ոնց որ որ գրում են ախ, թող հոդա գալիս իրանց պցիկից։ Անգել, հələ մի հատ բան ասեմ, ըստեղ 240 հոգի մարդը ախու հետ չլնեք, երեխա գերեզման չեմ կպնում, նայեք ինչ եմ ասում, բայց գրողի մորն ու տունը ծծցնում եմ։ Ջոգիկ ինչ եմ ասում, գերեզման երեխա չեմ կպես 5 տարվա մեջ ոչ մեկին, դաժե ինձի քրֆել են, բայց մի հատ է գաք ստե կուրաժի տնեք, նայեք ոնց եմ քունում լավները ճամփու դնում, եթե ուզում եք խլեշի տակ մնաք, գնաք լողանաք անցնի, եկեք մեզի քֆուր արեք, բոզեր, դուք մենակ եք, մենք նայեք քանի հոգով։ Աղմուչապ։ Հազար եմ ասել, լիֆտի կնոպկի մի սխմեք, արա, ստոպ տավիկ իջան ներքև, արա։ Աղջիկ ջան, ամոթ ա, էս ով ա եկե գերբը դրել ինձի ասում ա, աղջիկ ջան, ամոթ ա։ Հələ Ամոթը բարձրացի տուալետում ա, Նոնային Չքրտեք, բրդելուց։ հանկարծ բան չասեք, գերբով տղա, մի հատ բարձրացի վերև։ Չէ, ես չքրֆեցի, ասում եմ ամոթը տուալետում ա, Նոնային բրդելուց։ Ոնց, Նոնային տուալետում եմ բրդում, վայ քո արա։ Հա բա ինչ են անում։ Գերբով տղա, մի հատ բարձրացի վերև ասելիքդ մի հատ Ժողովուրդ վերև ջան, քուրերից վատ եք զգում, էլ եք գնացեք, որ չգիտեք էֆիրը ում մասին ա, ինչի մասին ա, երեխու հետևը փետ մտցնողի մասին ա, թողեք գնացեք, արա։ Դուք քֆուր տվող չեք, մենք քֆուր տվող ենք։ Զենալյան տեղս հարմար Շինի չի։ թողին, արա, քֆուր մի Հələ, տվեք, հոп, քֆուր հələ, մի հոп, տվեք։ հələ, Ոնց որ հələ, կյանքում հələ մեջ քֆուր սպասի։ չեք տվել։ Որ Զենալյան այն տղամարդը, որ կյանքում մի անգամ քֆուր տված չկա, ուրեմն գոմիկ ա։ Հələ սպասեք, հələ ոչ Այս մեկը ոչ ստարը մեկը չլքում ա, մի հատ ինձ Էս տեղս հարմար չի էլի, մի հատ ուշադիր եղեք, ես հեսա գալիս եմ ժող։ Հələ կայն ես որ կլսի, դե գնացեք ձեր պուտան կարգի բալեք։ Խոսքի լսի, այ մորգի տռակ կա, խոսքի տենց էլի մամա այդ էս քանի օրը որ խոսքի տես բերին մոտներս անին տարան։ Ինչից ես նեղվի աղբերս, որ շատ են կարը միամիտ մեռել է։ Ինքը լսում ա, մենակ փագել եմ գրածը։ Հələ, Հա։ հələ կներեք մի հատ բան ասեմ, մի հատ բան ասեմ, ես մի հատ շանը տանեմ տուալետ գամ։ Լսի, այ բոզի տղա, մենք քեզի լավ մեր կպել ենք, չենք կպել, եկար կպար, լավդ է ծծցնեմ, մորդ է ծծցնեմ, հորդ է ծծցնեմ, Լիլո շունը որ քաքի քաքը բեր Աննային կերցնենք։ Քունեմ լավ։ Լսի, տանում ես տուալետ, ուր ես տանում տուալետ, Նոնայի բերանը բացում ենք, անում արտուշի։ Նունե, հələ մի րոպե, չեմ շանը շերը գիտես ինչ ափսոս ա, ես լուչը լսեմ կանալիզացիայի մեջը, քան թե ես լսնեմ ինչ որ մեկի բերանը, լսեք գանդոն այ մանդավոշկեք, լսեք ինչ եմ ասում։ Այս 200 քանի հոգու Լիլո, ես էլ եմ քո շան հետ եմ։ Մեկը եկավ մեզի քֆուր գրեց, բոզեր, դուք մի հոգի եք գալի գրում եք, արա սաղ նշում ձեզի ժաժ են տալի բերններիդ մեջտեղը։ Նյուժելի այդքան սերմի ծարավ եք, ախպեր, հասցե ասեք, հիվանդանոցները մտնեմ, որ սերմ են ծախում, ախպեր առնեմ, ղրկենք ձեր հասցեով, առաքենք, ունեմ ձեր լավի բերանը։ Ասենք դու Լիլ ջան, դու ոնց ես պատկերացնում, իրանք իրանց տան հասցեն կասեն, իրանք մենակ իրանց քրերի մերերի հասցեն են ասում, որ մեկ էլ էդ Բոզավարի ես իմ հասցեն ասի, եկան Սպուտնիկով նկարին, ասում ա, եկանք Լիլոյից պատուհանի տակ, Լիլոն չիջավ, ձեր էշմերը քունեմ, էշ, ձեր նման քունվածները կարան մենակ Այ Լիլո, ղրգի մերյան, կյան, ղրգի արեշ։ Արեշ այնքան հեշտ ա գտնել սաղին։ Այ տղա, այս բանը, տապչքից մեկը ուր ես տարել, արի տանեմ զուգարան, ջոգել եմ խառնել։ Եկեք, երեխեք ջան, ով ա ում ուզում տենա, ուզում եք, եկեք իջերեք արեշ։ Արեշ, թող մախանեցա, որ նորմալ է։ Կակրաս գյոլը կա։ Թող մախի անունը մի տվեք։ Ախպեր, թող մախը իմն ա, ես չեմ կարա չտամ։ Իմ տարածքը Անունը դրա համար եմ ասում, թող մախի իմն է։ Ասու ինչ բաներ կգրեն, ալ չեմ ասա անեկդոտ։ Извиняюсь, друзья мои։ Անակոնդա փաստորեն իրար զեմ ենք։ Կարա լինի։ Բա ես մեռա ասելով, ով ա ուզում տենա, Թող մախի заправքի մոտ կայնած եմ, եկեք։ Որը, գազի? Կդիմավորեմ։ Գազի заправքեն ես։ Հա, եկել եմ գազի։ Բուխաչանոց ես, գալիս եմ բուխաչա ուտելու։ Նորի պատիվ կտամ մեծ։ Լիլո, այստեղ ես, Լաուրա ջան, ինձ մանչը զանգում ա, ես դուրս ելա, հետո կգամ, հա։ Բարևի ցավը տանեմ։ Դի, հավայ թռած դեմքեր են։ Լավ առաջարկ ունեմ, թող մախի լճի մոտ։ Սենց իրեք հոգի տերեպկա է պետք, էլի, ջուրը կեղտոտվել է, ձկները չեն կարում շնչեն։ Նա եկեք օգնեք, էլի, աղբերներ ջան, տենց, էլի, սենց վատ բան է գրում, եկեք ամեն մարդկությանը օգուտ կտաք։ Եկեք մի հատ խոսքի մտեք, լեզվու մաքրեք։ Ագարտիկը խոսալուց առաջ չեն մտածում, դզում ա իրանց, որ քրֆում եք, Պո ջան, ճիշտ ես ասում։ Դզում ա իրանց աղբերս։ Պո ջան, իրանք են թույլ տվել։ Աղբեր իրանց մորը քֆուր ես տալի, ասում է հերթի մեջ մնա։ Տոշն է, մեկը չեկը կայն է, սպասում ենք իրանց մամաները։ Թույլ են տվել, երեխեք ջան, ոչ մեկ հոգեկան հիվանդ չի, որ ինչ որ մեկը մեկին դնի հայոյի, նես չէ, այդքան այդ կարգի անդաստերակ ենք կամ կուլտուրա չունենք, ամեն ինչ էլ ունենք, հասուն մարդիկ ենք, ամեն ինչ էլ Այդքան անձնական գրել եմ քֆուր տվողներիդ, բա մի հատ կապի ելնեք, էլի, այ դիշովկեք, թե գիտեք, սես թե ոչ մեկ չի տենում, էն ա մտնենք գրենք, էլի, վրոձի տղա ենք, արա հորս խեռն է չեք դուք։ Դուք ինչ տղա։ Արա, նայեք, այս հինգեր ինչ ա գրել, ասում եմ, մի հատ 5x դրեք նոր մեկը։ Տեսա ես արդեն։ Հինգա պատվելով, չէ՞։ Ջոգիր արագ ա իթալու, ընկերս, բան չեք ջոգել, ինչ ենք քֆրտել, դրա համար չենք ուզում քֆրտնենք։ Ո՞վ ա ասում տղերքի անունը խե։ Արա, ես ինձ թվում է, Պրիվետ, պրիվետ, փորձանք ջան, պրիվետ։ Հեսա տղեկը գալու են, ասեն, աղջիկներ ջան, քֆուր մի տվեք, տղերք ջան, չհատեմ։ Ով ուզում է ինձ տենա, թող գա թոխմախ, տանեմ մնաց կորցնեմ, հորս արավ թոխմախի գերեզմաններում էլ չկարանաք Լավ տակից։ թոխմախի գերեզմանում ինչքան լավ տղա մերեր քրեր կան, սաղ ընդ։ Տես մի հատ։ Բարև, բարև, փորձանք։ Հա, անգե, բա կորցնում ենք, չէ՞ սա։ Հեչ, բոս տղերք եկել են, ստե իրանց բան են անում։ Վայ բոզի կդնի մորդ բոզ բերնին։ Լավ, գրել ես Վայ, բոզիկ, եկար դե էլի մամա, նույնը չես չկա։ Չգիտեմ ում ա գրել, բայց բոզի կբերդ այ բոզի բալա։ Նոնը չկան, նոնը չկան։ Ինքն ա մենակ կն տենց գրում։ Արա, այս ինգերը դզը դորս ա ոնց պատե դու մատերը կասմա կֆրտիկ ու տնեցի իրար չգտնեն։ Այ ինչ իմանա, փորձանք ջան, օրը մի հատ մեկը ծլում ա, օրը մի հատ ծլում, սա խարց լուծող են դարը, բայց ոնց նայում ես, էս 5 տարի ա մեջն եմ, չեմ տեսել հարց լուծեն։ Անակոնդա ջան, խի ես սխալ խոսում, ես արդեն նստեմ, ինչ ա նշանակում, օրը մի հատ ծլում ա, ասա օրը մեկը ծծում ա։ Լիլո, Վոլկը բան ա գրել, չգիտեմ որ Վոլկի նշանով էր ձեն չանի, մի հատ տեսով ա։ Հինգերը լրիվ բան տակա։ Ով մեզի չի գրել։ Այդ որ գրել են բոզիկ ինքն ա, դրան ա նշել ա ծծացնեմ քեզ։ Ջոկեր մեզի չի գրել։ Վոլկը Հա, օքեյ։ Ժողովուրդ, բարի օր ձեզ։ Բարև ձեզ, Ոչ ջան։ Աղջիկներ, սկզբնական ձեր միամսյակը շնորհավոր։ Ապրեք, Ապրեք։ Մերսի, մերսի, շնորհքով լոռեցի ախպեր։ Ցավդ էլ տանեմ։ Քո Այս դիշովիկը որ սենց աբիժնիկ է։ գեղեցիկ, լսի, չէ, քո սեռի գեղեցիկ բոլոր ներկայացուցիչներին էլ Աստված երկու ձեռով պահի։ Ապրես, բոլորիս, բոլորիս ցավները տանեմ, բոլորիս։ Ինչքան ադեկվատ ու ադդուշի մարդ կա, սաղինդ հենց։ Իզ որ ես մնաց Բոլորի մայրերի, քույրերի տոնը շնորհավոր լինի, այնքան ջղային ասին, մոռացանք էլ ասենք։ Աբա աբիժնիկ, մաման լացածները այնքան շատ են, որ չեք են քաշում, ասենք ախպորը, որ հերթով գան, բայց չենք էլ հասցնում, ապարատը չի տպում էլ։ Ախպեր, ես ամենավերջին եմ, պատկեց այդ ինձ երթ եմ քաշեք այն էլ եմ։ Բայց հեսա տենց ուզում եմ մտնեմ արանքը ճղեմ, որ առաջինը ես ելնեմ ախպեր։ Որտե վերջին էլ է ախպեր էլ արդեն օգնել։ Անակոնդա այ հարազատ, դու ինձ քեզ բլոկ է, մեռնեմ ես քու ջանին։ Ես? Այո։ Ես չեմ կարա մարդու, բայց հեսա դու բլոկաշ ես իմ մոտ։ Ես նոր հանեցի, ու զաբլոկիրով են եկել, հանեցի։ Հա, ու քեզ են ուրեմն բան արել, քո մոտից են ուրեմն, ինձ են բլոկե, դու ես հանե։ Եթե իմ մոտից բլոկած լինեն, ես պիտի հանեի քեզի։ Йո, այն մեջով ես բլոկել էր, եւ ես մեջով չգիտեմ, նոր եմ Դե, բացել։ ընկեր, եթե դու ես հանե, նշանակում է քո մոտ են ինձի բլոկել, այստեղ հարց ա։ Կարող է, մեր կարևորը ես հանեցի, մեռնեմ էլ Ախի ջան։ բլոկել են, որ հետո վա տենց այրված եղե։ Չգիտեմ, երևի մեկին շշել ես։ Երևի։ Ինչ ասում։ Եթե իմ մոտ բլոկած լինեին, ես պիտի հանեի, դու չէիր կարա հանեիր։ Պատկերացրիր։ Ասում մեռնեմ ջան։ Քո նիկը սիրուն կուկու էր։ Ում նիկն էր սիրուն կուկու։ Ումն ա եղել կուկու։ Չեմ իմանում։ Ես 5-6 տարի աստեմ, 5-6 տարիս իմը անակոնդա է, մնացածինը չգիտեմ։ Չեմ իմանում ում մասին ա խոսքը։ Են մեկը Բայց չբավարարվածներն են, հիմա էլ թքած կպցրած ա գրած։ Սիրուն կուկուն բան ա, այն Արփինը չի կարծեմ։ Հա, հա, ապրես։ Արփի բանն ա սիրուն կուկուն։ Այս հարթակում ինչքան աբիժնիկ մարդիկ կան, բայց վառված։ Աբիժնիկ չեն, չարացած են։ Չարացած չեն, սրտապիղծ են։ Դե սաղ մտնում ա մեջը կյանք այդ չարացածի։ Քարախ, Չարացածները բացած սաղ էլ ամեն կա ինչը մեջը։ մեջն ա մտնում։ Բանը լի չես ջոկում, ես մի քիչ կուլտուրական եմ կյանք խոսում։ Խի սրբապիղծը անկուլտուր մի էր։ Չէ, կյանք ես չեմ ուզում մտենց ասեմ, չէ, ջոկում կուլտուրական եմ ասում։ Ես իմ իմն եմ ասում։ Ուսում ասում եմ։ Անակոնդա այդ երբանից։ Աղջի սուս, այն որ դառաբանը, գինովցած պուտան կա 10000 դրամանոց, արևս։ Լսի, չլինի դու էլ ես գնացել բան, հավատացյալ դառը։ Չէ, չէ, կյանք, պրոստը մի քիչ ջիշովի գին դրեցին վրես, լոմկա անգա էլի։ Չէ, պատկերացրու էժան է։ Անակոնդա խաբրես մի օր ինչ է լավ։ Ինչ։ Լիլ կհիշես Երեխեք ձեզ հոր։ Լիլո Լավ, կհիշես են որ բանի էֆիրում ենք, է, դու ասեն։ Այն աղջիկը էֆիրում են, է, ու ես էլ ելա վերև։ Անունը չեմ ուզում տամ էլի պրոստը ստեով։ Վերջ այն որ 125 հոգի են, մեկը եկավ հավայի բան գրեց, համարս տվի 125 հոգուց մենակ 32 հոգի աղջիկ էին զանգել։ Տղա չէին զանգել։ Հա, այդ այտենց բան Ժողովուրդ համեցեք սրճելու։ Անուշ արա։ Անուշ ընկերս։ Սուրճ եմ։ Անուշ արա։ Անակոնդա թազը տեղ եմ գթե։ Էդ կյանքի խոսք։ 200 քանի հոգի մարդ է։ Էս երեխին ո՞վ ա։ Այ ես կմեռնեմ։ Վայ, եկել ես իմ վրա ես ինքնահաստ, համար խես գրել, համար գրել եմ, որ այդ քո ասացի համար քո աղբերները մի հատ Չէ, չէ, քեզ չի գրել, քեզ չի գրել, նշում մեկը մեկին գրում ա, սպասի, տակը իրանք իրանց ռազմորկեքն են անում, թող անեն, ոչինչ։ Բայց այս անակոնդը սրան ճանաչում ես դու։ Ղուկասյանի հետ ա խոսում։ Գրել ա անակոնդա քուրիկ, ճիշտն ասա, դաժե ֆոլովել չեմ, յուզեր ջան։ Է չգրես, բան, կետիկ։ Նարեկ, ինչ էր անունը, չեմ։ Էրո։ Զեմո, առաջի Զեմս չգրես էլ։ Արա ախր պրոստը վատ այնա, որ ինքը դեմից մտավ ինձ այնպես բան ասաց, որը որ ֆոլովել չեմ ես հետո։ Որը որ իր ասացի համար պիտի իր աղբերն է պատասխան տան, աղջիկը։ Է, լավ, չի կարելի, երեխեք ջան, դե հիմա բարեկամ պայտակ չի մտածում։ Լավ, Անակոնդա ջան, քո խաթր ադաժինի եմ անում, մի ամսեկ ա, բան չեմ ասի։ Մի ամսեկ շնորհավոր։ Այ դուք էլ եք ակցիա անում, ինչ լավ ա։ Այ, հապա Այդ ակցիա ձեռին կրակն ենք այնպես արել տղեքս։ Ես գիտես ինչ եմ սիրում, Լիլո ջան։ Այս ասեմ, հեսա այթում եմ, էլի, հելեմ ես էլ շներս տանեմ մանտալու։ Ախպեր, մի հատ կոչ արա նոր հելի, էլի, ստե, բան արա։ Անակոնդը դու ես տանում շներ մանտաս։ Հա, երեխեք, Բան ասեմ, մի հատ բան ասեմ նոր, էլի, ժողովուրդ, այսքան մարդ կար, էլի, 200 քանի հոգուց իջավ 145 հոգի, ինչ սկսին քֆուր չտալը գնացիք սաղը, դղախտեք։ Նադյա Հələ հələ կայն էլ է, Լիլո Մի րոպե, կար, ես ով ա գրել Լիլո Արտիստ, արտիստ Նայիրին ա իմիջիայլոց, որ Նադյան խոսացել է։ Բարև ձեզ։ Չէ, մի րոպե, բան չասեք հանկարծ, հա մեռնեմ ջանիդ, մերսի շատ, տեսել եմ, հեսա կզանգեմ, դուրս եմ գալի։ Մերսի շատ։ Մեռնեմ ջանիդ, չգիտես որ մեր հայերի մոտ տենց ա, ինչքան քֆուր ես տալի, ինչքան ոռի բան կասում ես, այդքան ավելի շատ են, քան նորմալ Մի հատ բան եմ, ես մի հատ բան եմ ուզում ասեմ, հետո ինչ ուզում եք խոսացեք, ժողովուրդ, заодно թող զարյատկես լցվի։ Ուրեմն Նադի Իսպիրյանի տան հասցեն, որ ասում է կենտրոնը մեծ հասկացողություն է, ամեն քաղաք, ամեն տեղ, в общем, երկարացնեմ, հասցեն ունի ու անպայման ես խոստանում եմ իրա ձեռի փեդը մտնելու է իրա ձեռի, իրա ոռը։ Հələ սպասի, հələ ասել Մոռանաս ինձի, ինձի չմոռանաս, Լիլո, հետը վերցնես։ Անպայման կզանգեմ, լսեք ուրեմն ժողովուրդ ջան, մեկ էլ, էլի եմ ասում, Նոնա, ստե տակը նստած ես, որը տենց էֆիր ես արել, Լիլո ջանով ես դաժե ինձի դիմել, Լիլո ջանը լցի բերնիդ մեջտեղը, Լիլո ջանը կյանքում Մարդուն է ես ծծցնեմ ազես, հետո էլ ինքը հետի ուտի։ Կոշկա, շան տղալն եմ, գիտես, որ չեմ սիրում Լիլո, ընդհատում ես, համարս քեզի գրել եմ, գիտես, չէ, պիտի զանգես։ Էրոս, Էրոս, չեմ սիրում, որ ինձ ընդհատում են, մի րոպե, ժողովուրդ։ Նայեք, ուրեմն, Նադյա, է, Նադյա, ախշի, в общем, կարմա խեռիս գլուխ, լսի ուշադիր։ Ես քեզի ասում եմ, կամ ապացուցում ես, որ ես այտենց բան եմ ասել, կամ եթե դու չհելար ներողություն խնդրեցիր, որ ընկել ես կոշիկի ստակը դուրս չես գալի, ես կոշիկ չեմ հագնում, բոթասների ստակը։ Այն որ բոթասների ստակը ավելի մաքուր ա, քան թե քու աբրածը, ջոգիր, ինչ եմ ասում, ու էդի լիքը Լիլոկը քու հետ տենց բաներից ա խոսացե։ Թափեմ բերնիդ մեջտեղը, չնայած բառիկ սատկում են օրհնանք ա, Էրո, подожди, չնայած էդի քու համար օրհնանք ա, ես գիտեմ դու կայֆ ես ստանում, դու даже այն սեքսդ էլ կարող ա միամիտ դուրս գա, որ ասում ես շռեք բերնիս, շռեք բերնիս մեջ։ Կշռենք, չնեղվես, կշռենք անպայման, անպայման, բայց Զենալյանին խնդրելու եմ մեկ է պոշկին, որ բանը, էն ումից էի վախենում, նունե։ Էն անդերները ինչ էին։ Նեգրների կլիր։ Ուղարկեմ մարդուն, որ կոխի։ Անպայման նեգրներին եմ նեգրներ եմ բերելու հատուկ քու համար, որտեվ նեգրները շատ վիրուսոտ են, էլի, ջոգում ես, ելնում ա, որ նեգրները շատ վարակված են, այդ սպիդ միդը մեծ մասը այդ նեգրներից դուրս եկավ, որ շռեն, այ վարակված, միանգամից վարակը դաբլ ելնի արագի մեջ, հասկացար ինձի, ուրիշ բան չեմ ասում, չապացուցեցիր կամ հելնես դու մի հատ գողագանի անուն տաս, կամ անուն է չէ, պրոստը ասես գողագան, գանդոն, մենթովսկի բոզ, դու ինչ իրավունք ունես, մեկ դադախազից խոսաս, մեկ միլիցեքից խոսաս, մեկ մեռելից խոսաս, մեկ հորս կլրից խոսաս, մեկ Մեկ վարչությունը ԿԳԲ-ի բառը ասես։ ԿԳԲ-ի ում անունը տվեց երեկ էֆիրի մեջ, այսօր տեսել եմ ռեկով էր բերել, Յանի թե շեստոյի։ Ծծես կլիրես այ բոզ, տար կոխի Չեմ մորը հիշում, բայց մի հատ բերանը, էշ, հորը էշ Երեխեք, հեսա Նադի կլիր ծծողը, նայեք ոնց է խնկալին ուտում, նայեք, նայեք, Նադի նայեք։ ադվոկատն է, նայեք։ Արա նայեք, նայեք ինչ ա Գասպարյան, գրել, հենա։ Դավո նայեք ինչ ա գրել, գրել ա նոնը ասում ա, ծծցնեմ ասում ա խիար մարդուց։ Այ մարդ, ես կծծցնեմ, վերջում ինքը կնստի դե ու կլափի այդ ծծցը։ Հələ մի րոպե, նունե, նունե, տակը անուններ ա գրվում, հələ մի րոպե, ում անունն ա Գասպարյան, տվել։ Գասպարյան անունն էր տվել։ Գասպարյան չէ, ուրիշ բան ա գրած ըստը, բայց անունը չբարձրաձայնեք, բարձր չկարդաք, հələ սպասի։ Ռազի անունը տվեց։ Մի կարդա անունը բարձր, Հա, մի վայրկյան։ Որ Հա, էդի ես ասեցի, որ ասեցի երեկ շեստոյից ինչ որ մեկի անունը տվել է, հա, այդ են գրում, հա, ինքը էդի բանը ռեկով բերել այդ վիդեոն կա։ Ուզում եմ ջոգեմ էդի շիստոյի աշխատողա, թե նորմալի մարդա, չջոգեցի։ Ասեց շեստոյից, ինքը Յանի հեռախոսով խոսում էր, այտենց ա բերել այդ վիդեոն, չգիտեմ։ Ասեց հələ մի րոպե, սենց, ասեց Մի ով էր այդ րոպե, Գասպարյան, բայց ընկեր, ինչ ասպարեզից ա։ Ասում եմ շեստոյից։ Լավ, հələ սպասեք, ես ճանաչում եմ, Դավ ջան, էլ այդ մարդու անունը չգրես հանկարծակի։ Հələ մի վայրկյան, մի վայրկյան, կներեք, զանգ եկավ։ Ոչինչ, մի վայրկյան, ինչ ասպարեզից ա այդ մարդը։ Ես հետո կգրեմ ձեզի, կասեմ ինքը ինչ ասպարեզից այդ մարդը։ Այդ մարդու Այ անունը սպասի, եթե հելնում Էրո ջան, օբշակ խոսում են, եկել ես իմ լիֆտի մեջ, ասում ես մի գրի, ինձ պետք ա, ես պետք է իմանամ, մարդը գրում ա, թող գրի, եթե օբշակ հելե TikTok-ով խոսում ա, սաղ գիտեն, չիմանամ ես։ Մեջների կյարնը ես եմ, ես սև եմ։ Երեխեք ջան, վիդեո է արա, դե ինեցա որ այդ մարդը Կասեմ Ռազովը, Ռազը խոսքի տես գողական աշխարհից այտենց լավ լուրջ հարգված տեր մարդը։ Անակոնդա քրի։ Ահա, հասկացանք, լավ։ Իսկ մեռնեմ ջանի, Դավ ջան, չգիտեմ էս ինչ նկար ես դրել, բայց մի հատ բան եմ ուզում Նոնայի հարցնեմ։ նկարն ա։ Բրենդովի։ Ջանից մեռնեմ, մի հատ բան եմ ուզում հարցնեմ։ Աղջի, այդ կլիրը օրը մի հատ դեմք ա փոխում, շատ եմ ջոգում, ինչ ա, մի օր լոշտակները 50, աղջի, դե, Լսի, այդ ֆիլտրը թռած ա դեմքից ըստե։ Իսկական ճմրթված ռոժե երևում ա ծծով։ Ականջները փոքրացնի, մի օր սենց երեգ էր, որ հելա, սենց ռակուրսը փախավ, քիթը դուք դրա տեսել եք, Ղուկասյանը քիչ եք բլոկում, երեխեք ջան։ Բուրատինոյի քիթ ա, հələ մի վայրկյան, մեռնեմ արևից, աղբոր անունը որ գրել ես, Դավ ջան։ Կլիրես դնեմ վրեդ, բայց բոզի տղուն չփակ։ Ով Ոնց բլոկ եք, էդ Ղուկասյանին, ութ անգամ Սպասեք, այս տղան մեր հետ չի այդ Ղուկասյանը։ Վերևը գրել էր Նոնա կլիրես մորդ բերանը, հետո նորից էլի դրել գրել էր այտենց։ Թե դրանց առաջ Պրոստը չէր գրել Նոնա։ գրել Լիլոյին էլի, Լիլոն կպավ։ Դավ ջան, մի հատ կասես, որ քուչի մարդու մասին ա խոսք էլի, ես քեզ պրոստը մի հատ խնդրանքի կարգով, եթե կարաս մի հատ գրի, որ քուչից ա։ Ով չգիտեմ, է Աստծո, մի բուռ ազգեք մնացեք, տա կերեք իրար պրծեք։ Բայց որ Նոնա, որ հələ մի հատ քուչից ա, պլյուս դիր, Դավ տնամ ջան, որ ստես, մի հատ քուչից ա։ բան ասեմ։ Նոն, մի հատ ասածս զապիս արա, երեկ որ դրել էիր էլի, իբր թե ֆրանսերեն էր խոսում։ Մի հատ ֆրանսերենով կներեք էլի ժողովուրդ ասեմ։ Կասես Նունեն ասում ա, je vais te niquer la gueule, espèce de connard de pédé։ Լավ կպա։ Զապիս արա, կուղարկես իրան։ Ժունա կալա խոշոր, Զեմու դու սպանում ես։ Ես կմեռնեմ։ Պատկերացրեք ինձ ֆրանսերեն։ Չնայած մենք մեր դպրոցում ֆրանսերեն ենք անցել, բայց դե։ Երեխեք ինչ ա գրած Ռազոն ինչ ա աշխատում, էս բառը չեմ կարում կարդամ։ Կիբեր անվտանգությունում ա աշխատում։ Ան աշխատում։ Հա։ Բանը գյոգիր ներքին հետախուզական ծառայություն է, էլի էդի համարվում, մահացած ամենաապաստին բանը։ Դե մյուզիկ ջան, ինչ կա թմբլների հետ կախված, ասա, ես եմ։ Թմբլներիցս ով կա։ Թմբլներիցս։ Հա, ես թմբլ կար հասկացա, թմբլներիցս չգիտեմ, բայց թմբլների հետ կապված ինչ կա, ասա տենամ։ Լիգա, այստեղ։ Ախպեր, ստեղ սաղս չխոտկա ենք, մեռնեմ ջանիդ։ Ես չխոտկա չեմ, Լիլո, մի ինձի պարտկի։ Ես էլ չխոտկա չեմ։ Հա, Զենելյանս էլ բանն է, նունեն էլ բանն է, Դե որը տենց ա նունեին էլ են փուռը տալի, նունեն էլ Մենակ չխոտկա չի։ ֆիգուրշին դու ես, Լիլո։ Նունեն էլ չխոտկա չի։ Ասում եմ նունեն Տենց ա սաղի փուռն են Նունեին տալի, համել 60, 90, 60 ա։ Վայ, 60, 90, 60 պսակը քաշեմ գլխի, թե դու 60, 90, 60 ես։ Արա ինչ ես անում, ճղեց նայ։ 60, 90, 60։ Հա, բան չեք իմանում։ Էս մեր բրենդովի Ինչ ա նունը գրել, 60, 90, 60։ Անակոնդա ջան, էս աղջիկը, եթե քեզի ճանաչում ա, աղբոր պես ասա դու յան խլոպ ա, չէ կարող ես բերանը զբացը միամիտ։ Ներողություն, այդ աղջիկը ինձ հետ դաժե ֆոլով չի, դաժե Բխրա գրում անակոնդա քուրիկ ա։ Ես ինչ իմանամ ինչի են գրում, բանը, սա Երեխեք, չխոտկա, вообще-то նիհարն եմ ասում։ Չխոտկա է։ Բան, սրտիկներ ջան, սմայլ սրտիկ, չգիտեմ, քուրիկ ջան։ Հələ ասա տենամ ով ես, կարող է ուրիշ նիկով ես մտել, կոնկրետ չեմ կարող հասկանամ ով է այս մարդը։ Խի ես նեղում, վայ վատ բան չի։ Եթե մարդուն չես ճանաչում, ուրեմն լսի, սրտիկներ, քեզ մի քիչ շատ հանդուրժեցինք, խոցված սրտիկ, 3 տակով գիպս դրած, լսի քեզ ինչ եմ ասում։ Եթե մարդը Բայց քեզի մարդը չի հումոր է ճանաչում, անում։ Պասի Հա, հումոր բայց թող, ինքը եթե ո՞վ մարդը որ չի մեկն է։ ընդունում հումորը, մի վայրկյան, մարդը չի ընդունում հումորը, 10 անգամ ասեց անակոնդա անունդ գրել ա, թող բանը բթի անցնի առաջ, նորից գրում ա չխոտկեն սմայլիկն ա։ Եթե ճանաչում է սմայլիկին, գիպս դրած սրտիկ, լսի ուշադիր, սմայլիկին գրի ես եմ, ես քո հետ իրավունքի մեջ եմ կատակ անելու, կամ քո մոտիկն ա, կամ քո հարազատն ա, կամ քեզի աղջիկ հարազատ ա, կամ տղա հարազատ ա։ Մարդիկ եթե կատակ չեն ընդունում, ժողովուրդ, ու զգուշացնում են, ասում են մարդու էֆիրի մեջ եմ, մի ամսյակ ա եւ այլն, չի կարելի մարդկանց վիրավորել, դաժե չխոտկա բառը, երբ որ ասեցի մեջների չխոտկեն կամ ինչ որ մի բան, դա մենք մեր վրա կարանք կատակներ անենք, մենք մեզ թույլ տանք, մերոնցով կատակ անենք, հանկարծ տակից, վերևից, տակից, վերևից, ինչ որ մեկը ուզենա հանկարծ ըստեղ ինքնահաստատվի, ուրեմն իմացեք, որ շատ վատ կլինի։ Էս ով ա նշել գրե խեռից չդնես։ Ես էլ էդ իմ նայում։ Էս ով ա գրե։ Էս ով ա։ Մի հատ սրա էջը սկրին արեք, հեսա ինքը կտենա խեռը որն ա։ Արդեն արած ա։ Վիվինտ։ Վիվինտ Հələ մի հատ սրա էջը, հələ սրա էջը մի հատ պրոստը մոդեռներ ջան, բլոկե, ով որ մոտիկ ա ինձի WhatsApp-ս գիտի, WhatsApp ուղարկի, որ ես հանկարծ խեռից չդնեմ, չէ՞, կարող ա դու ստեից գիտես ոնց այդ հաս։ Իմ արե բլոկի ուզում ես։ Խեռից չդնեմ։ Սրտիկ ջան, կարաս ավելի կոռեկտ պահես, չբլոկվես, խի ինչի անում։ Սրտիկ ջան, մենք քեզի չենք ասում է բլոկեն թե չբլոկեն։ Պրոստը տակ դու խոսքը ասում ես անակոնդա քուրիկ խոսքի դեղին սմայլիկը ինձնից ինչ ա ուզում, ասա դու ինձ խոսքը չնշի, չգրի։ Ճիշտ է, ես էլ ասի ջան, վсё, էլ ես քեզի ոչ կգրեմ, ոչ էլ կնշեմ։ Քո ասացի համար Անասուն եք, ասենք դուք առաջ։ Դուք այդքան անասուն եք, ես հետ եմ ուզում հասկանամ։ Ըստեղ քննարկվում ա Նադի Իսպիրյան Ագարկեն, ով որ կարտերը պաչում ա 150 հազար դրամ աշխատելու համար, ասում ա հայ տղամարդը պտի խոզի միս չուտի, հայ տղամարդը պտի թրաշ ունենա, քյորփավախ սրան Ղուրան են տվել, կարդացել, հավայի տեղը կպել ա ընձի։ Վсё, Հավայի տեղը բացել ա, սկի չեմ էլ իմացել, որ տենց մարդ կա TikTok-ում։ Իմ SMS-ները երկրորդ հեռախոսով կարդացել ա, իզդիվացա եղել իմ քֆուրներիս համար։ Էդ մեկ։ Երեկ իմանում եմ, ինչ որ նորից մի հատ էֆիրում չեմ կրկնվում։ Իմ ու Զենալյանի քֆուրներն են դրել, քննադատում, որ մենք քֆուրով ենք խոսում։ Տո ձեր մորը քունեմ, դուռները չի գալի, նախույ ու սիկտիր եղեք, չգաք վերևը գլխից դասատու խաղաք, երեկ է մեկը հելավ խաղաց, թքինք բերնի մեջ ճամփուր։ Էդի նոր են դրել։ Լսի, մի րոպե, Զենալյան, հեսա կասեմ։ Երկրորդը դուռները չի գալի։ Ինչ եք անում դուք իմ էֆիրի մեջ։ Դուռները չի գալի, կտենց անշնորհք ենք։ Մենք կտենց անշնորհք ենք։ Դուք ինչի համար եք գալիս այստեղ վեր ընկնում, նստում մի հատ է փորձում եք մեզ վիրավորել։ Դու հետաքրքիր է զրույցը, пожалуйста, Աստված ձեր հետ նստեք, ինչքան ուզում եք լսեք։ Ձեզանից ոչ լայք ենք ուզում, ձեզանից ոչ նվեր ենք ուզում։ Ընդամենը խոսում, քննադատում ենք։ Ուրիշ ոչ մի բան։ Ու գիտեք ում ենք քննադատում։ Մեզ քննադատողներին։ Հարցես էլ եմ ասել, համարս էլ եմ ասել, հարգս էլ եմ ասել, պատիեզս էլ եմ ասել։ Էլ ինչ եք ուզում։ Ուր եք, մուսկուլնիներ, ուր եք, ուր եք։ Չկա մեկը հելնի Նադյայի համար խոսք ասի, չկա մեկը հելնի կարմայի մասին խոսք ասի, չունեք ըտենց դուխավիկներ չկա, որ ադեկվատ մարդ հելնի վերև, ոչ թե հելնի սենց զրո պատպիշիկով քֆուր անեն ու թռնեն, մենակ տղու ձեն գա, քմծիծաղով, խոսալով կամ չգիտեմ ինչով։ Էդ չէ կայթռածներ։ Ես իմ աղջիկալով տեղ եմ ասում, ես իմ աղջիկալով մենակով հասա արիստոկրատի դռան դեմը, ասեմ Կոմիտաս 8:02, որ 3 տարյա սաղիչ շպրտեց, երգիչներով, բաներով, չեկերս կա, շախմատը ծախած է, այնի ծախած է, չեկերով, մեկերով, սաղ մոտս մինչև այսօր կա, մինչև այսօր կա, որ մեկը կասկածի կոխեմ ռեխը, ստրուկ ա ինքը, էդ պերեպիսկեքն է կա, բերնի մեջ թքել եմ, ասում եմ մի հատ է թքի Փարվանայի դեմը, վախ ես, ինչ լավն է, տես գառլախների համար դուք եկել եք մեզի, ուզում եք քֆուր անեք։ Նադյա, այն մեկի այն ագարկ, մյուս ագարկի անունը ինչ էր, ոչ կա։ Ինչ։ Պուման ուզում ա հելնի վերև, ով ա։ Հələ մի վայրկյան, այն ագարկի անունն ինչ ա։ Ֆլորիկ։ Չէ, իսկական անունը, որ ստե ճանաչում են։ Այն մյուս անունը։ Հասմիկ Էդյանը։ Այ վայ, աղջեն երեխուն որ բան էր արել, դրա այն նիկը, նիկը ասա հələ։ Նոնա, Կարմա։ Կարմա, ուրեմն կարմա ագարկի համար, որ մարդկանց հենց մի լիֆտից մեջ այդ աղջիկն ա նստած, երեխա ունի, ուզում ա դեպորտ անի, Հայաստանում է տվել ա ռոզից, չգիտեմ ոնց ա տվել, ուզում եմ հասկանամ, երեխու ոռը ինչա իր երեխուն երկու հատ չափալախել են, այդ երեխուն բռնել տարել ա, ոռը պեդագոգ է, մի հատ էլ էֆիրով պատմում ա, որ անենց հավեսով ոռը քանդի փորեցի, այսօր հեսա պոլսկի ա, էդ իրա դատավարությունը 2 տարի ա գնում ա, հեսա հայերեն կթարգմանեն, կբերեն կչրթեմ էկրանից, կտնեք ինքը ով ա, ինքը ով ա։ Մարդկանց շպրտող, մարդկանց հետ ստեղ Երևան կապնվում, ասում ա, գնացեք էս ինչին սպանեք։ Գիտես չգիտեմ, աղջի, Նոնա, գիտես չգիտեմ, որ աղջիկ ա, ում գլուխը ուզում էիք ուտեիք։ Խեռը կերաք, որ արեցիք, կարեցաք անեիք։ Կարեցաք անեիք, մի հատ էլ այդ տղեքին շանտաժ ես անում, փող եթե ինձանից ուզեք, ես ձեր նկարները կդնեմ, կհրապարակեմ։ Դե այ գանդոնը, այ մանդավոշկա, դե թող քո համար մի հատ տղա զանգի։ Գոնե մի հատ տղա, գոնե մի հատ տղա։ Ես հորս արև եմ երդվում, թե քո համար մի հատ լավ տղա կարա զանգի։ Ախպեր, դաժե բոզի տղա քո համար չի զանգի, ջոգիր։ Գժանոց։ Էդ էր ուզում, ասի ոտիս տակ չընկնես։ Ասի ոտիս տակ չընկնես։ Ասի WhatsApp-ով ուրիշ բան չխոսաս, TikTok-ներում կուրաժի չլնես։ Զգուշացրել էի, չէ՞ որ ժաժեմ տալու բերնիդ մեջտեղը։ Գնա, Բարև հացիկը Պումա ջան։ Պումա, դուք վերևում եք։ Մեռնեմ ջանիդ, չի լսվում ձենդ։ Դե, երևի կապերից ա, Լիլո ջան, չեմ կարա այդ Այ տենց խոսա, այ եկավ, բարև ձեզ։ Լիլ ջան։ Նորմալ, դուք ասեք, դուք ոնց եք։ Էդ ինչ ա էլ այդպես ջղայնցել ես։ Ոչ մի բան, ներքևներ լսեցիր էլի ինչ ա եղել։ Հիմա որ ես նորից Նոր ջղայնանամ, եկա, նոր եկա, ես մի 7 անգամ գրում եմ հանեք վերև, հանեք վերև, չեք հանում, տնաշեն։ Դե 7 անգամ գրելու ընթացքում չհասկացար խոսքը ում մասին ա։ Դե հասկացա։ Լավ, Լիլ ջան, ես իջնում եմ։ Էջս նոր եմ բացես, այն մի էջս կորել ա, էլի նույն, բայց նույն նիկով եմ էլի, դու էլ ինձի լավ գիտես։ Մի րոպե ժողովուրդ ջան, կներեք էլի, ես իջնում եմ, նոնը չկա, մարդը տստե ինչքան աղջիկ կա, պցերը ծծի, դու էլ վերջում զասան ես մարդուդ։ Արա լավ, հարգեք ժողովուրդ, էդ ինչ եք ընկել դրանց հետևից, այ ժաշտամ դրանց վրեն։ Արդեն ժաշտված պրծած են դրանք։ Դե բա բան ու գործ չունեք, դե Այս դե այսօր այնքան թափինգ վերեքները, որ էլ ասելու չի։ Կայֆ ես բռնում։ Հələ մի րոպե, Պումա ջան։ Պրծածի վրից, որ իմանամ պրծածի վրից տարիշտի կայֆ ես բռնելու, ասեմ հա, դե մի համ գիտես ժաշտված պրծածա, համ էլ նորից նույն բանա։ Քեզի պետք է այդքան իշտում ես, Լավ, տես քֆուրով մի ասեք, էլի կոպիտ։ Բա ոնց ասեմ, որ ճիշտ լինի։ Հիմա էֆիրի տերն ա, ջղայնացած ա, ինքը մի քիչ ավել կասի, բայց դուք տես մի ասեք, տակը կնանիք եկա։ Ես էլ համամիտ իրան ասում եմ, նեշի որ հավայի եմ էլե վերև, տես մունաթով էլ հետս մի խոսա, իրար չենք է ճանաչում, ես ու դու։ Այ ցավը տանեմ, ես քո հետ մունաթով չեմ խոսում, իմ ձենն ա տենց։ Պումա, Հիմա առավել ևս որ իրար չենք է ճանաչում, ցավդ է տանեմ։ Պումա, այ Պումա, ես քեզ այտենց տեղը չբերեցի, բայց նայ քեզ հարգանքով բարձրացրել եմ վերև, հարգանքով Ես էլ քեզ խոսում եմ։ հարգանքով խոսում եմ, Զենալյանի բան եմ ասել։ Զենալյանը Զենալյանը քո երկու տարիքը ունի, հանգիստ խոսա Զենալյանի հետ։ Ջիգար, ես իրա հետ չէի խոսում։ Դու բարձրացել ես, դու բարձրացել ես, ինչ ես Ես ստեղ ասում։ բարձրացել եմ որ քո հետ խոսամ, ես չեմ բարձրացել Զելյանյանի հետ խոսամ։ Դու Կնոջ բարձրացել ես, քֆուրը ուրիշ ա, բայց դուք տղամարդ եք, հերել եք ժաժեմ, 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 ժաժեմ։ Դրա համար էլ ասի տենց մի խոսա։ Դե ես քո ասացի, որ երևի դու Հետո էլ ասացիր, ես դրա համար քո ցանկություն էլ ասացի, չունեմ որովհետև հետը ասում եմ, ծանոթանա, չի որ որ մի հատ տենց էլ ասում ես ես քեզ չեմ ճանաչում, տուդի սուդի։ Անես չէր որ ինձ դուր էր գալի, որ դու տենց նստած լինեիր, որ տես քո մոտ Դե արդեն յուղ ես վառել, ես էլ տիրոջը հարգելով եմ ստեղ։ Իրար հետ տենց կոնտր չընկնենք, էլի ցավը տանեմ, ես այդ մտքով չեմ ելե վերև։ Պումա, Պումա, հələ Զենալյան ջան, կներես, լսի Պումա։ Եթե դու ինձ ճանաչում ես, ուրեմն դու լավ գիտես ես ով եմ։ Եթե ասում ես դե լսի, ուրեմն եթե իմ լիֆտի մեջի մարդիկ են, ով ուզում ա լինի, դաժե էլի եմ ասում, հորողբորս տեղեն լինի, չգա ըստե վերև, չասի պրծածների վրա, մի հատ է պրծնում ենք, որ պետք կլինի դաբավշնիկը պրծնենք։ Եթե բարձրացել ես վերև, էդի ասեմ, ուրեմն պետք չի։ Դե եթե քեզ թվում է դու այդքանը հասկանում ես, մենք չենք հասկանում, Պումա։ Ես քեզի վատ բան ասեցի, Լիլո։ Չէ, վատ բան չես ասում, պրոստը ուզում եմ ասեմ, այդ դաստիարակչական, այդ խորհրդական, այդ բանը, խորհուրդների, չգիտեմ ինչ, պետք չի ստեղ ոչ մի բան։ Լավ, բոլորս այսօր բարկացած ենք, բոլորս այսօր ջղայնացած ենք, խոսակցության կեսից ես եկել։ Չգիտես որը որից հետո է, պետք չի։ Всё, լավ նայեք։ Ջան, привет։ Երեխեք ջան, ասելը սեն ա, Լիլոյի քֆուրը, կնոջ քֆուրը ուրիշ ձև ա, բայց տղամարդ որ էլմա տես գրեյք ասում ա, մի քիչ ուրիշ ձև ա նայվում։ 1000 անգամ ավել պակաս կներեք, Լիլ ջան, ես լրիվ ադուշի էի հելե վերև։ Ադուշի ձևով էլ ասում Էլի ադուշի էլեք, այ մարդ բան չենք ասում։ Всё, всё, լավ, ժողովուրդ ջան, իջա։ Չեմ ուզում գլուխ դնեմ էլի, Լիլ, հարգանքներով։ Հարգանքով մնաս։ Այ Զենալյան վերջն ես դու։ Աղջիկ չկա, պսակվենք։ Ես, Մարտին։ Վայ։ Աղջի, ես մեր աննորմալն ա։ Մարտինն ա։ Մարտին, ես։ Որ Մարտինն ա, աղջիկ բայց չեմ։ էսի։ Բայց աղջիկ չեմ, էդ էլ ասում։ Բայց որ Մարտինն ա էսի։ Մրդոն ա, մրդոն։ Էն մրդոն չի, էն մի մրդոն չի։ Էն մեր դոդ գլուխն ա։ Չէ, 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 էդի չի։ Քեֆուրը որն ա, հելե կինը պետք ա քեֆուր չի տա։ Լավ էլ տալիս են, կինը կարա այդ դիրքեր չի կարա քֆուր տա, ինչ ա եղել որ։ Կնոջը կարան ուղարկեն դիրքերում, զենքն առնի կանգնի։ Աղջիկը տղու քֆուրը վուրնը, հելե կինը պետք քֆուր չտա։ Աղջիկը դալնաբոյշի կամազը քշելը գիտի, գիտի։ Այան ջան, լսի ուրեմն, 15 հատ պատպիսչիկով ջանով հիմա քեզ պատասխանում եմ։ Տղեն կարա ականջող կախի, տղեն կարա ոռը թրաշի, ոտները թրաշի, կարա ոռից տա, բայց ժամը 6-ից հետո 6-ից մինչև 6-ը լավ տղա լինի, 6-ից հետո եթա ոռ տա, մենք իրավունք չունենք քֆուր տալու։ Երբ որ դու մեզի կտենա կրասի վրա կանգնած, մեկի հետ խոսալուց, մեկի նկարագրելուց, ամոթանք կտաս։ Ջոգեցիր, եղբայր։ Զենելյան գնացի կա, գիլս հելա կերել։ Հա, էլավ ցավը տանը։ Հելա մեր շներին ատենամ չեմ անում։ Երեկ մենք էֆիրում խոսում էինք, երկու-երեք հատ ադեկվատ տղերք էին հելե վերև, էլի մենք ջղայնացած, էլի քֆուրով խոսում էինք։ Մեկը հելավ իրան վայևատ արեց, այդ տղերքը տենակ ինձ խելոք ձևով տրան տեղը դրեցին։ Է հա, խոսքի հելելա վերև ժաշտամ, ժաշտամ, չի ասեմ, վերջը վերջո ամոթ ա։ Էֆիրի տերն ա, ջղայնացած ա, իրավունք ունի ամեն ինչ էլ ասելու, այ քեզ բան։ Այո, ես իմ էֆիրը, ես իմ էֆիրը, ինչ կուզեմ կանեմ։ Ես ոչ մեկի էֆիրի մեջ, եթե Զենալյանի մոտ եմ ըլնում, ես կարողանում եմ խոսամ, Պերսոնի մոտ կարողանում եմ խոսամ, ես գիտեմ ում մոտ ինչ եմ խոսում, մնացածի մոտ ընենց եմ ինձի պամ, երևի մտածում են էս ուլը ով ա։ Բայց եկեք, եկեք, բա ոնց ուլ ա։ Կյանք են որ խմում ենք, որ երգն ենք դնում, Զենալյան, հլը ասա մի հատ։ Զենալյան։ Հա, Լիլո ջան։ Էլի գնացիր ուռելու, կյանք որ խմում ենք, որ երգն ենք դնում, հիշում ես։ Сижу на скамейке, сижу на скамейке. Нет, не сижу, подожди, подожди. Трахта курю, մամա ջան, մամա ջան, ով չի ուզում մեր լավը, դնեմ իրանց մոր անտառը։ Զեյնալյան, սպասի։ Լիլո ջան, հավատա, ես քո էֆիրում եմ տենց ազատ քֆուրներ տալի, կարող եմ մեկ-մեկ էլ ասենք անակոնդային պաշտպանելով։ Ես ում էֆիր հելում եմ, ինձ շատ նորմալ, շատ կոռեկտ եմ պահում։ Պրիվետ, Գուչի ջան, ով որ մեր կոռեկտության վրա կասկածի կողեմ, իրանց կոռեկտությունը տնեցիկով հանդերձ իրանց կյանք, էն որ հələ հիշի, մի հատ երգ դրի, որ ասիր հենց խմում ենք, էդ երգն ենք դնում, Արարատ ջան, Արարատ, եկա Մասիսը տեսա, էդով էր երգում։ Սպասի, սպասի։ Հա, այդ աղբերներս էին լսում։ Էդի են էլի լսել, որ ասում ենք խմում ենք, էդ ենք դնում, գրել էր ալկաշ աղբերներդ։ Ալկաշ աղբերները խմում են մորը դոմփում, այ բոզի տղա։ Արա, որ երգն էր։ Էդի ո՞րն էր, էն որ ասում էր Արարատ ջան, Արարատ, եկա Մասիսը տեսա, հորս կլիրը տեսար, դե հիմա հելար սիկտիր էղար, էդի ով էր երգում, Տեր Աստված։ Բանը, քան ջղայնացա, մոռացա։ Մի րոպե, էս ովքեր են, էս ով ա գրե, էս ովքեր են, էս ովքեր են, էս ինչ ա գրե, Մայքլ, Մայքլ, էս ինչ ա գրած, Խատուբան, հա, փորձանք ճիշտ ասեմ, Խատուբան։ Խատուբան, էս որ գրել ես Մայքլ Ջեքսոն, էս ովքեր ես, դու չես Հորս պատկերացնում։ խեռն ա Մայքլ Ջեքսոնն ա։ Կերար։ Ձեր անունով եկեք, էլի ձեր նկարներով եկեք, այ բոզեր։ Կլիրը մորդ բերանը պցազաբր, այ պցազաբր, լսի։ Մոտս բլոկված էլ այդ աբիժնիկը։ Ա, այ թե քամին որտեից ա փչում։ Իմ մոտ բլոկած ա, եկել ա քո մոտ։ Զենալյան, սրան բանը գյոթնոց, պրյամը բան բլոկ արա, գյոթնոց։ Ով այսպես գրում ա Լսար այ գյոթնոց։ գյոթուկ, այ ոռից քունվող բոզ, գնա ոռը թրաշես ա գանք քունեն։ Գոմիկ Գյոթնոց, բոզի давай։ տղա։ Нахуй գյոթնոց դու։ Нахуй։ Նախոյ քունեմ հորդ բերանը։ Բա, փորձանք ջան, այ սենց հետույքից քունվողներն են գալի ու գրեմ։ Հիմի Մայքլ ժողովուրդ։ Ջեքսոն, հորս խեռը։ Նորվա բանը Գանդոնի պատվին, Նադյա Իսպիրյանի, Կարմա Նոնայի պատվին երգ ենք դնում։ Զենալյան ջան, կարաս ձենդ փագես, ես հիմա չեմ փագում։ Դուք վայ մարդ ա բարձրացել, բարև Վարդան։ Բան, խատը բան է, ուզում ասեի, ման էի գալիս, աղջիկներ, ասի, подсказка Կարդացել եմ, կարդացել եմ, արդեն դրել եմ, մերսի շատ, Վարդան ջան, մերսի շատ։ Երկու ժամը ձեր էֆիրն է, երեխեք, քնա էլա դաժե, ձեր էֆիրի տակ քնա էլա, պատկերացնում եք։ Բա մեր ձենի տակ դե մենք դաժե գիտես ոնց ենք խլեշում, Վարդան ջան, ոնց որ ասմունք ասենք, խոսքի, Լիլիթ ջան, ես զարմացած եմ քո դուխին։ Իրոք Գիշերվա այս նյութականը մենք մենակ ենք, Վարդան, ես ու դու, ես եմ, դու ես, դու չկաս։ Չկան օրեր ես իրոքից զարմացած եմ քո դուխին։ Իմ դուխը գիտես ովքեր են։ Ինձ ա պետք։ Իմ դուխը իմ Աստվածն ա, մեկ էլ իմ թանգերն են, էն տղեկը ով որ ես ունեմ, ես Աստծուց շնորհակալ եմ, էն շրջապատը, էն արունը, ես Աստծու ոտի տակը պաչեմ, ուրիշ ոչ մի բան չեմ ասում։ Թուրս, դե էն արձակը չի որ ասենք, գնես սրա նրա հետևից, ամեն մեկը իրա մի հատ կեղտ ունեն իրա մեջ, որ ասենք թույնը դուրս են տալիս, որ գնես սրա նրա հետևից ամեն մեկի Վարդան ջան, նայ, 5 տարի ա, 5 տարի ա էս հարթակում եմ, 5 տարի ա։ Դե շատերի մամային եմ էն բանիցն արել, բայց ընենց եմ արել, որ տիկտոկյան հարթակը չի իմացել, իրանք են եկել գրել Լիլոն վատնա, Լիլոն ընձի կոշիկները Հա, բայց ասենք ինչ ավելացավ, ինչը փոխվավ, եթե Հələ կներեք, Զենալյանը դրել է։ Մի կայծ թռա, սրտիս մեջ ընկա։ Այդ օրվանից դասարիմը հեռու մի գնա։ Այդ օրվանից Ջան, ոչ դատան։ Այդ օրվանից չունեմ ես քուն ու ոչ էլ դատան։ Լայ, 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 լայ։ Զենալյան, էս էդ երգը չի։ Զենալյան, Զենալյան, էս էդ երգը չի։ Անունը ո՞նց ա այն մեկի։ Գրում ես Խաթուբա էխա ուխա։ Էխա կուխա։ Էխա Էխա կուխա։ օխա կլրիս գլոխա։ ես մի բան գրի կբացի, հա։ Էս Էսի դնում ենք Նադի Իսպիրյան մեկի կարմա, քու պատվին, նայ, դուք դաժե Ասես երգ Իրանի արաղն է, բերեմ ու նստեմ։ Լիլ, կարմա էդի իրեն աղջիկա, դες որ կարմա Յանա գրած։ Երեխեք, էս երգը նվիրվում ա էն բոզերին, էն բոզի տղերքին, ովքեր եկան իրանց թե ցույց տվին։ Դե հիմա լսեք, էխա, օխա, կլրիս գլոխա, լսեք, էս երգը ձեր մասին ա։ Նադա Իսպիրյանից սկսած, Նադի, Նադի հորս խեռը ծծի, լսի։ Что за безобразие? Լսում ա։ Հա, հա։ На горе сидит козел, золотые рожки. Ջանա, Парень девушку ебет за кило картошки. ջան, ջան։ Эх, ох, կլրիս գլոխ։ Азия, Евразия, Евразия, что за безобразие? Բոզի տղերք, ուր եք, եկեք, էխա, օխա, կլորի գլոխա։ А березка. Посмотрите, товарищ Сталин, как он наебнется. Азия, Евразия, Азия. Что за безобразие? Էսի հենց էս հայկական TikTok-ի մասին ա 50%։ Гитлер сидит на печи, хуем долбит кирпич. Очень 3 рубля, келес, нихуя. Эх, Օխ, կլրիս գլուխ։ Նադի! Евразия, что за безобразие? Օխ, Նադի! Ասելով ծուսը տմտա, շոշափելով ծակը դգթա, մի հատ ու Նադի, էդի յոբրներից մասին ա, մի հատ տուր, մի հատ տուր։ Իմ ուզել Բա, ասում ա, ագարկի մունատ գալը, մունատ ես գալի, ասում ես 5000 չի, 10 տվեք։ Գնամ, գնամ, ուր է գնամ, գնամ, հյուսիս Ախ իմ սիրած, Լոն ջան, ձեռի հետ լայք է։ Ախ իմ սիրած, սիրած յարից ուր է գնամ։ Արարատ, ջան, Արարատ, ջան, Արարատ, ջան, Արարատ։ Մերսի նվերների համար, լայքերի համար, Զոր ջան։ Գարնի գեղարդել տեսակ, Հորս կլինել տեսակ։ Վերջն է այս աղջիկը։ Լսակ այ գոմիկ ոզիկ տղեր, թափով սիկտիրել եք։ Տապարություններ։ Լսել եմ բոզերին, բոզի տղերքին, Նադի Իսպիրյան ագարկին, ասում այ ագարկ, այսքան փոխտամ մի հատ տնեմ։ Ասում է, այսօր ոնց էր ասում, ասում է, այսօր սկիդկա է 7000 դրամ, որտեվ սոված եմ, որտեվ այսօր ֆիրմենի չեմ ծծել։ Աղջի, բա որ ասում ա, փող ուղարկեք, ինչ ուզում եք առնեմ ուտեմ, բա որ ասեն հորս կլիր արկեր։ Մեկը չէ՞լ ասում է, հորս կլիրը կառնես ուտես, կամ իմ կլիրը կառնես կուտես։ Լավ չէ։ Էս մեկ-մեկ Վարդան ջան, չնեղվես, չզարմանաս, որ ալարում ենք քֆուր տանք, արդեն հոգնում ենք, Վարդան, լսում ես։ Նորմալ է, նորմալ։ Այդ երգը դնում ենք, երգը մեր տեղը քրֆում է, մի քիչ մենք դիխանի, կոֆե, անտեղ, в общем, Ասում էլ ես, սա ամեն մեկին որ բանի տեղ դնես։ Վարդան ջան, մենք իրականում տես մարդիկ չենք, մեր ընկերները մեզ գիտեն, ուղղակի մեզ ցավցնողներին, մեր վրա վիդեո դնողներին ենք խլեշում։ Իրականում այդ, ասենք, մեր նման, ասենք, ես էլ եմ դեն ճիշտը պրամո ասում, դենց մարդիկ են, որ ասենք, թարախ չկա միշտներ, այն մարդիկ, որ ասենք, վայ, վայ, սաղ ամեն ինչը հազիվ մի բար դուրս է գալիս, այ դրանք են այդ Դե թարախը։ հետևից խոսացողը բոզ են, բոզի տղերք են, էլի։ Ինչքան ագարկա կա դրանց մեջ է պահված, որ սիրուն դեմքի հետևից չի երևում։ Տեցի կրուգի 50%-ը եկել ա TikTok ու լավ կնիկ են խաղում։ Վայ, Զենալյան, դու էլ ինչ լավ կնիկ, ասա բանը, ինչ լավ կնիկ, էդ կին բառը, երեխեք, սուր բառ ա, սրանք տնական պցեր են, и всё, какой կին։ Քունն սրանց կնիկ ասող լավի բերանը։ Լիլ ջան, այդ համոյի մասին էի հիշեցնում մի կտոր առաջ, է, Համիկի։ Չեմ ուզում вообще համոյի մասին իմ էֆիրում չխոսալ։ Գերմանիա էր, ես Գերմանիայից եմ։ Ստեղ մի հատ մեր լավ ախպերները ման են գալիս դրան։ Ես համոյի պահակը չեմ, մեռնեմ ջանիդ։ Եթե մարդը, երրորդ մարդը ըստեղ ներկա չի, մենք մի ում որ գրլում ենք, չէ՞, ստեղ։ Այդ մարդիկ ներկա են ըստեղ։ Եթե երրորդ մարդը մեր խոսակցության մեջ ներկա չի, մենք ոչ մեկի մասին իրավունքի մեջ չենք խոսալու, որտեվ դա դուրս ա գալիս։ Խոսում ենք այդ մարդու մասին, и всё։ Բան չասի, քուրս, ինքն պետք էլ չէ, ուզում էի իմանալ պրոստը ինքը Հայաստանը է, այդքան բան, եթե ասենք։ Լիլո ջան, ես դրա համար ասի, մենք մեզ քֆրտողներին ենք, մեր վրա վիդեո դնողներին ենք կպնում, ուրիշ ոչ մեկին։ Դե նույն բանն էլ է, Այսօրվա մեր թեման Նադի Իսպիրյան և Կարմա, որի որի անունը Նոնայա, իսկ հայկական անունը Ֆլորայա։ Ֆլորա, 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 պուցս բերնիդ պադարկայա։ Արա, ուզենամ անենց ասմունք կանեմ, լուրջ եմ ասում, դաժե բան կա, կղրկեմ սենց մի հատ ասմունքս տղեքին, մի հատ սենց բան կսարքեն, ջոգում ես, քումա ռեպ կկարդան։ Ջոգիր ինչ եմ ասում, էй, փուցմագոն։ Լավ է, ստացվում է մտցան։ 12 տարեկանից սաղ գրածներս տարբեր տեղեր եղել է։ Մի հատ նենց ռեպ կգրեմ քու մասին, արա քեզի, այդ որ ասում ես կլիր ունեմ, կլիր ունեմ, կլիր ունեմ, կլիրիցդ կկախես քեզ։ Սկլերոզ ունի երևի։